Ողջույն, սիրելիներս։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս յուրահատուկ նախշը, որը գործվում է հելունով։ Նախշը կարող եք օգտագործել որպես շարֆ, որպես մանկական ծածկոց, որպես նաև յուբկա, թեկուզ, հա, կամ մանկական յուբկա, նաև ինչու՞ չէ, կարող եք օգտագործել ջրահարսի յուբկա, եթե այդպես ցանկանում եք նման բաներ գործել, ապա սա շատ հարմար է նաև։ Ասեմ, որ նոր սկսվողների համար մի գուցե մի փոքր դժվար լինի սա, դե կարող եք փորձել, հա, պարզապես մի փոքր դժվարություններ կան։ Նախշը բաղկացած է 3 օղակից, գումարած 1 և 2 շարք։ Գործում ենք հելունով։ Հավաքում ենք 3-ի բաժանվող թիվ և գումարած 1։ Վեց, 7, 8, 9, հա, և 10։ Այսպես հավաքենք։ Ուրեմն 1, 2, 3, 4 և 5-րդից ետևից, նայեք ետևի թելերը, հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 5-րդից թել ենք վերցնում, հա, և այս ետևի թելից առաջին շարքն է միայն դժվար, եթե ցանկանաք կարող եք դիմացից գործել, պարզապես այսպես է ձևը։ Մեկ թելով սյուն, հաջորդից կրկին մեկ թելով սյուն, իսկ երրորդը թել ենք վերցնում, բարդությունը հենց սրանում է, որ նայեք, ուրեմն 1-ը մեր հյուսքերն են և 1-ը մեր թելիկները։ Եթե տեսնում եք, այս հաջորդ թելիկը արդեն 1-ը երևում է։ Նայեք։ Հիմա թել ենք վերցնում և գործվածքը ետևից մտցնում ենք այս թելիկով գործում։ Հաջորդ շարքերն արդեն ավելի պարզ են երևում, պարզապես սա է դժվար։ Գործում ենք սովորական կրկին թելով սյուն։ Ահա, այստեղ այս շարքն է մի փոքր դժվար, նայեք։ Շարունակում ենք ետևի կողմից։ Մեկը թողնում ենք, նայեք, այստեղ արդեն սա գործել ենք։ Սա թողնում ենք հաջորդից, գործում ենք 1 թելով սյուն, հաջորդից 2 թելով սյուն և ետ ենք գալիս, նայեք, այստեղ պարզ երևում այս կլորը, ետևից գործում ենք այս կլորը, մի քիչ, հա, այս, ահա, պետք է ճիշտ կարողանալ բռնել, ահա, նայեք, գործվածքը երկու հատ էսպես է լինում, մեկ-մեկ էսպես։ Եթե կդժվարանաք, կարող եք առաջին շարքը գործել ուղիղ կամ փոքր, հա, ոչ թելով սյուներ, որպեսզի կարողանաք շարունակել գործել։ Ինձ թվում է դա սկսնակների համար։ Եվ վերջինը արդեն կրկին, նայեք այստեղ, եթե ձեր ձեռքում լինի, դուք արդեն ավելի պարզ կտեսնեք ետևի թելը։ Եվ այս ետևի թելից մի փոքր, հետագայում դժվարություններ չենք ունենա։ Ահա, 1 թելով սյուն։ Մեր գործվածքը սա է։ Երկրորդ շարքը 1, 2,
3 օղակ պտտեցնում ենք աշխատանքը։ Այստեղ ունենք 3 թելով սյուն, հա, 3 անցք 1, 2, 3։ Հիմա գործում ենք այս 2-ը։ Սա բաց ենք թողնում, գործում ենք։ 1 հաջորդը 2 եւ հիմա 3-ի մեջ է բարդությունը։ 3-ը թել ենք վերցնում։ Պտտեցնում ենք աշխատանքը։ Նայեք սա։ Այստեղ նայեք, 2 թել է, չէ՞, մեր սովորական սյունն է։ Մենք վերցնում ենք միայն դիմացինը եւ վերցնում ենք սրա այս մյուս թելիկը, նայեք։ Ահա։ Եվ գործում ենք այսպես։ Պտտեցնում ենք նորից մեր աշխատանքը ուղիղ դիրքով։ Շարունակում ենք։ Սա չենք գործում այս մյուսից։ 1 Կոպեմ թելերը։ 2 Եվ կրկին 3-ը պտտեցնում ենք։ Նայեք այստեղ այս գործվածքը, այստեղ մեր հյուսքն է։ Այսպես որ վերցնում եք հենց այս դիրքով, արդեն բավական հեշտ է։ Առաջինն եք վերցնում այստեղից եւ այստեղի հենց թելիկը։ Ինքը այդ թելիկը գոյություն ունի, հա, 1 թելիկը։ 1 թելիկ այնտեղից, 1 թելիկ մյուսից։ Ահա։ Եվ գործում եք ուղիղ։ Եվ արդեն վերջինը, այստեղ 1 2 3-րդ, այս 3-ի գործում ենք այս 3-րդ օղակից։ Մեր նախշը պետք է լինի միայն 1 կողմի վրա։ Հիմա 3-րդ շարքը 3 օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք, նայեք, այստեղ այսպես սլակներ են եղել։ Հիմա նայում ենք, սա է, սա մեզ հարկավոր չի։ Հիմա այստեղ տեսնում ենք 1, 2, 3 օղակ։ Կրկին, սա բաց ենք թողնում 2-րդից, գործում ենք 1, հաջորդը 2 և 3-րդը աշխատնայք։ Այստեղ, հա, ունենք մեր հյուսքը, թելենք վերցնում եւ հետեւի կողմից այսպես 2-ը միասին եք, հա, վերցնում 2-ը միասին։ Ես այսպես եմ գործում, որ ինձ հեշտ լինի, նայեք, այս դիրքով, հետո պտտեցնում եմ իր ուղիղ դիրքը։ Կրկին, առաջինը թողնում եք 2-րդից, սա թողնում եք 2-րդից, 1 թելով սյուն, գրպեմ, 2-րդը, 2 թելով սյուն, հա, և 3-րդը, այստեղ նայեք, արդեն ինքը երևում է, ետևի կողմից 2 թելով միանգամից, այսպես եմ անում ես, որ ինքը ավելի հեշտ է, հետո արդեն ուղում եք ինեն։ Եվ այստեղ ունենք 3 օղակ բարձրացած, վերջին օղակից մեջից գործում ենք թելով սյուն։ Սա մեր 3-րդ շարքն էր, հա, հիմա 4-րդ։ Կրկին, առաջինը բաց ենք թողնում, սա բաց ենք թողնում 2-րդից, այստեղ հաշվի առեք, որ սա էլ կա, հա, սա չեք հաշվում, սա է, այստեղ 3-ն եք հաշվում, առաջինը բաց եք թողնում 2-րդից, 1, 2-րդը, և 3-րդը կրկին շրջում ենք, այստեղ արդեն երևում են, նայեք, 2 հյուսքերի թելիկները, մեզ միայն հարկավոր է այս դիմացինը,
Yapsam. Եվ գործում ենք թելավսյուն կրկին, շրջում ենք մեր աշխատանքը, առաջինը բաց ենք թողնում, նայք, առաջինը բաց ենք թողնում երկրորդից, ինքը բավականին հետաքրքիր յուրահատուկ նախշ է և հենց դրանում է իր բարդությունը հա կայանում. Երկրորդը և երրորդը արդեն պտտեցնում ենք, արդեն այստեղ պարզ երևում են։ Այս թելից պետք է վերցնենք և իր կողքի առաջին թելից։ Կրկին շրջում ենք, պետք է ուղղակի չխճճվեք այս շրջելու պահը, ինքը որ փոքր է, հնարավոր է հիմա ոնց որ խճճվեք, և վերջին արդեն երեք ուղղակից, ահա, ես հիմա սրա վրա ձեզ ցույց տամ, որովհետև սա արդեն որոշ չափով բարձրացել եմ, այստեղ քանդվեց, հիմա նայք բարձրանում ենք երեք օղակ, և այստեղ նայք արդեն ինքը որ այսպես շատ է խուճուչ մուճուչ, կաղ է շպոտվեք, սա չենք գործում, սա այդ գործ չունենք, հաջորդ երեքը, մեկը բաց ենք թողնում երկրորդից, մեկ, հաջորդը երկու, և երրորդը արդեն ետևից վերցնում ենք նաև այս երկու թելը, և գործում ենք, շարունակում եք, հաջորդ երեքը, մեկը բաց եք թողնում հաջորդից, մեկ, երկու, և ետևից հաջորդ երեքը, մեկ, երկու, և սա պետք է ձիգ չգործեք, առհասարակ պետք է թույլ գործեք, և չնշեցի հա կարծես թե հինգ համարի հելունով պետք է գործեք, առաջինը բաց եք թողնում երկրորդից, մեկ, երկու, և ետևից, կրկին հաջորդ երեքը, մի քիչ որ արդեն գործեք բարձրանակ, բավականին հեշտ երևում են, և երեք օղակները, և մնացածը, կրկին ետևից, դա մար սկսնակների համար հնարավոր է, որ մի փոքր բարդ է իրենց համար, հաջորդ երեքը, երկու, և ետևից, եթե ձեր ձեռքում լինի, արդեն ամեն ինչ ավելի պարզ կտեսնեք, այդ թելիկներն է պարզ կտեսնեք, և այստեղ հա ուշադիր եք լինում, հաջորդ երեքը, մեկ, երկու, և գործում եք ետևից, և արդեն այստեղ մեկ, երկու, երեք օղակ ունենք, վերևի օղակից գործում ենք
Տելևիզիոն հիմա հաջորդ երեսն էլ ցուցտամ մի փոքր։ Ինքը բավականին հաստ է լինում, ոնց որ երկու տակ լինի։ Եվ շարֆերի, սնուդերի համար թե կուզ մանկական շատ-շատ գեղեցիկ կլինի։ Հնարավոր է, որ սրանով կրկին ծածկոց գործեմ։ Նաև եթե երեխայի յուբկա էլ գործեք, հա, փոքր, կբավականին այսպես պուխլինկի յուբկա կլինի։ Շրջում ենք հիմա արդեն մի փոքր, հա, այս մյուս երեսն է, հա, ավելի դժվար։ Սա դե չենք հաշվում, սա այդ գործ չունենք, հաջորդ երեքը։ Մեկը բացենք թողնում, երկրորդից մեկ, երկու, պտտեցնում ենք աշխատանքը, նայք, պարզ երևում է արդեն, այս թելը և այս թելը։ Կրկին, շրջում ենք, մեկ, երկու, շրջում ենք, ահա, պարզ, պարզ, այստեղ արդեն երևում են, նայք։ Կրկին, հաջորդ երեքը, մեկը բացենք թողնում, հաջորդից երկու և շրջում ենք, անեք, սա գիծն է, սա մեր թելը, այս թելը և այս առաջին թելը, մեկ թելն եք ընդամենը վերցնելու, ուրիշ ոչ մի թել չեք վերցնում, մեկ թել այնտեղից, մեկ թել այնտեղից, մեկը բացեք թողնում, հաջորդը, երկու, այն ցուստամ և ավարտենք և այսա, նայք ինչքան հեշտ է, այստեղ այս մյուսը արդեն ինքը ոնց որ մնում է այնտեղ, հա, սա ոնց որ ավելի թույլ է լինում, որ սրա հետ միանա, մի քիչ բարակելունով այս պահը ցուստամ, ահա, թելենք վերցնում, մտցնում ենք այստեղ և այստեղ, այստեղ և այստեղ, մի փոքր դժվար նախշ է, հասկանում եմ, բայց ամեն ինչ չէ, որ գեղեցիկ է և շատ հեշտ է գործելը։ Ինձ հարցնում են, հա, այդ ջրահարսի յուբկայի վերաբերյալ, հենց սրանով էլ կարող եք և գործել, եթե տիրապետում եք հելունին։ Դե սկսնակների համար չեմ կարող ասել, որ շատ հեշտ է, բայց եթե ցանկանաք, կկարողանաք գործել։ Այսքանը սիրելին ես, մինչ հաջորդ տեսանյութ։